սիրելի հայրենակիցներ, Արցախի հանրապետությունից բռնի տեղահանված սիրելի քույրեր, եղբայրներ, նախագիծը վերաբերում է կարճաժամկետ կամ միջանկյալ լուծմանը այն պարտավորությունների, որոնք փաստորեն որպես արհավիրք ձևակերպված են մեր թշնամու գործողությունների հետևանքով, ցեղասպանական ակտի հետևանքով, եւ այսօր մենք կանգնած ենք այս խնդիրը քննարկելու, այսպես ասենք, չար երազի առջև։ Հիմա բուն նախագծին վերաբերող, ասում եք, առանց գրավի, գրավի վարկերը ենթակա չեն լինելու պետության կողմից հատուցման։ Շատ հայեցողական և անորոշ ձևակերպում ասա, պետք է հատկորոշվի, և սրա հետ կապված նաև, եթե ընդհանուր պարտավորությունների թիվը ասեք, մենք խնդրի վերաբերյալ ավելի լավ պատկեր կունենանք։ Դուք 315 միլիարդը որոշակի ֆիլտրերով ֆիլտրված պարտավորությունների գումարն եք ասում, որտեղ պետությունը ստանձնել է այսպես գնելու այդ պարտավորությունը վերցնելու խնդիրը, բայց մենք ընդհանուրի մասին տեղեկություն չունենք, սա կարևոր է նաև հանրության համար։ Կարող է դա 600 միլիարդ է, որից 315-ն է պետությունը վերցնում։ Մյուսը, այն մնացած մասը, որը ձեր ֆիլտրերի, ես արդեն ասեցի, բավականին խնդրահարույց ֆիլտրերի հետևանքով մնում է բանկի և, այսպես ասենք, քաղաքացու տիրույթում, այստեղ ինչ ճակատագիր են ունենալու, որովհետև բոլորը չի էլի, որ տենց խապելով եկել վարկեն վերցրել և այլ և այլ թալանելու ինչ-որ բան, հա, մկրտումներով անընդհատ դրան չտանենք, վարկա վերցրել փոքր բիզնեսը, բիզնես անի, գրավ չի ունեցել, չի դրել, այսօր այդ փողը դրած է բիզնեսի մեջ, բայց գրավով չի, հիմա կորցրել են, հիմա թողում ենք այդ պարտավորությունը այդ մարդու վրա, որը ապրում է նպաստով այսօր կամ հազիվա գոյատևում։ Մյուսը, բանկերի միջև պարտավորությունների անամաչա բաշխվածությունը, սրան էլ անդրադարձեք, բանկել կա ունի պարտավորություն, բանկել կա ունի այս առումով պարտավորություն, անհամաչափ է ըստեյության այդ բեռը բաշխված, ստեղ մոտեցում էր պետք, որտեղ օբյեկտիվ իրականությունն է այդպես, այդ 315 միլիարդ այնպես չի, չէ՞ որ հավասար բոլոր բանկերի միջև բաշխված են, տարբերություններ կան և ըստեյության, և այս բեռի անհամաչափությունը պահանջում էր նաև մոտեցման որոշակի համարժեքություն։ Եվ երրորդ հարձանգանքելով պարոն Պապոյանի այսպես հայտարարությանը կամ գնահատականին, այո, աջակցություն է սա արցախահայության հերթական, բայց լավ կլներ, որ աջակցեինք, տուն ու տեղը չկորցնեին, իրենց հիպոթեկա վերցրած տունը, գույքը չկորցնեին, տնավեր չլնեին, և հետևաբար նաև այս աջակցության կարիքը չունենային, ոնց որ չունեին։